Այսօր էին Հայաստանում եւ հայերի նկատմամբ կատարվածը թույլ տվեց նորից դիմել հայ ժողովրդին, հասկացնել այն մասին, ինչը կարևոր է հայերի համար եւ ինչը պետք է հասկանա եւ պետք է հասկանային հենց սկզբից ցանկացած մեր ֆիլմի դեպքում. Ամեն մի հարց պետք է ունենա միայն մեկ պատասխան, հայը պարտավոր է գտնել միակ պատասխանը. Ես չեմ խոսում այն մասին, թե ինչ էին այսօր այդ ծաղարածուներին դրել Հայաստանի ղեկին, այլ միայն խոսանք մի փոքր կորոնավիրուսի մասին և անցնենք մեր իսկական թեմային մոռացված հայերի մասին. Կորոնավիրուս գրիպի պահված տեսակի լաբորատոր թողարկում. Սառեցվել է գրիպի 2000 թվականներին ինչ-որ փոքր չափով գրիպի մի տեսակ, որ այժմ թողարկվում է. Հայը պարտավոր է ուշադրություն դարձնել համաշխարհային կեղծիքի ցանկացած հայտարարության, ցանկացած բարի վրա. Եթե դա չի կատարվում, այսինքն ոչխարների նման պետք չէ գնալ այդ ամենին, այլ պետք է հասկանալ, ինչ է թաքնված դրա տակ. Նշվում է, կորոնավիրուսը դա մուտացիայի ենթարկվում շատ արագ ձևով, նույնիսկ րոպեում մի քանի անգամ. Ուշադրություն դարձրեք միայն սրան, այսքանը բավական է, մուտացիայի ենթարկվում. Մուտացիայի ենթարկվողին, որին իրենք չեն կարող կառավարել, քանի որ չեն հասկանում ատոմի կառուցվածքը, նույնիսկ ատոմների միացման ձևը, աշխարհում մինչև այժմ այդ հարցը բաց է թողնված, կատարում են մեծ քանակի, մեծ որակի խոշորացույցներ, որպիսի ատոմի մեջ կարողանան հասկանան ինչ, եթե մարդու գլխում այդ ամենը չի հասկացվում, ապա տեսնելը դա ոչինչ չի տալիս. Նրանք նույնիսկ հեռահար տեզերական սարքեր են ուղարկել տեզերք, որոնց լուսանկարներում կեղծիքներ են թողարկում, նույնիսկ չեն էլ հասկանում, իրենք նույնպես չեն հասկանում ինչ է կատարվում. Մեր ծիլ կաթին գալակտիկայի շարժումը մոտարապես իրենք նշում են 560 կիլոմետր վարկյան արագությամբ հեռանում է տեզերքի կենտրոնից, բայց որը հեռանում է 1859 կիլոմետր վարկյանում, և նրանք չունեն դրա պատասխանը այդ հեռացումով ինչ է տեղի ունենում, ինչ է կատարվում, ինչն է դա այդպես կատարում. Մենք բոլոր հարցերի պատասխանը որպես հայ ունենք և պարտավոր ենք ունենալ, և թե տեզերքի և ամենափոքր մասնիկների, որոնք կառավարում են տեզերքը, միևնույն ժամանակ տեզերքը ստեղծող միակ ուժի ոչինչի օգնության. Տեզերքում դուք մեկ փնտրի աստվածներ, ալլահներ, այդ երկուսը միասին դա անգլիական թագուհին է. Ժամանակն է կայսրությունը հանձնել հաջորդին. Այժմ անդրադառնանք այդ թեմային. Ինչ է տեղի ունենում? Այս տիկինը, որը հանդիսանում է երկրի տերը, նա երկիրը հանձնելու է մեկ ուրիշի. Որպեսի դուք դա լավ հասկանաք, առաջին համաշխարհային պատերազմից հետո նրա պապը երկիրը հանձնեց բարեկամներից մեկին, որը հանձնեց այս կնոջ տղային, որը կատարեց երկրորդ համաշխարհային պատերազմը իր լրտեսներ Ստալինի և Հիտլերի օգնությամբ, ոչնչացեց Եվրոպայի և Ասիայի շատ երկրներ, ստրկացրեց և նրանց հետ գցեց աշխարհի զարգացումներից, որից հետո երկիրը հանձնեց այս կնոջը. Այս կինը նստելով գահին, աշխարհի գահին,
Ինչ կատարեց նա։ Իր 61-62 տարիների ընթացքում երկիրը իշխելով երկրի բնակչությունը կրկնապատկեց, որը իրավունք չուներ։ Եվ հիմա կեղծ ստեղծում են այն ամենը, որ իբր կա կորոնավիրուս, այդպիսով ոչնչացնի իր ստեղծած 3.5 միլիարդը, որից հետո նա երկիրը կհանձնի իր թորին։ Ահա թե ինչպես է կատարվում անգլիացիների մոտ երկրի կառավարումը, երկիր մոլորակի կառավարումը հանձնել մեկը մյուսին։ Դիմակները վնասում են թոքերին։ Այո, դիմակները կրելուց մենք շնչում և արտաշնչում ենք նույն օդը, որը արտաշնչել էինք, որի ընթացքում հիվան մարդկանց, թույլ մարդկանց մոտ թոքերի հիվանդություններ են առաջանում և նրանք մահանում են։ Ահա թե ինչն է պատճառը, որ ամբողջ աշխարհում ստիպում են կրել դիմակներ։ Վակցինա թե համարակալում։ Վակցինան իբր ստեղծել է այս ոչխարը, բայց նա ինքը հանդիսանում է անգլիական կառավարության լրտես, ինքը ոչինչ չունի սովետական միության, սոց երկրների, կապիտալիստական որոշ երկրների արդեն կոմպյուտերային սիստեմները գողանալով Անգլիան, պետք է մեկին նշանակեր հրեական ծագումը, որպեսզի իբր այս հրեան է աշխարհի տերերից մեկը, որը ստեղծել է նաև այդ վակցինան, որը իրեն մեջ պարունակում է չիպ։ Բայց եթե մենք լավ հիշենք, ապա Ելցին Քլինտոն հանդիպման ժամանակ Ելցինը Քլինտոնին առաջարկեց, որ մենք Վլադիվաստոկից ոչ հեռու դեպի Ամերիկայի սահմանները կարող ենք ուղարկել այնպիսի մի սարք, ուղորդել այնպիսի մի սարք, որը օդը կդարձնի պլազմա, իսկ պլազման դա պինդ նյութ է, այսինքն օդը անհետանում է և դուք մահանում եք։ Եվ եթե մենք այս ամենը դիտարկենք, ինչ է դա իրենից նշանակում։ Դա իրենից նշանակում է, որ 5G այս անտենաները իրենց մեջ ունեն և արագ ինտերնետ, որը մեզ համար այդքան էլ նշանակություն չունի, ընդհանրապես նշանակություն չունի, 3-4 էլ բավարար մարդկությանը, և միևնույն ժամանակ սա տեղադրված որևէ թաղամասում ինչ է տեղի ունենում, որից 3 բլոկները կատարում են տարբեր տիպի մարդկության ոչնչացում։ Այս ոչխարի ստեղծած վակցինայի այդ չիպը օրինակի համար հսկում է, և գիտեմ, որ ես գտնվում եմ ինչ-որ թաղամասի ինչ-որ բլոկում, ցանկանում են ինձ վերացնել, նրանք ուղղորդում են սա, միևնույն ժամանակ ոչնչացնելով այդ ամբողջ շենքը կամ մի քանի հարկ, ոչնչացնելով մարդկանց, ասում են, որ կորոնավիրուսից մահացան 20 մարդ, օրինակի համար, ես էլ նրանց հետ միասին, բայց քանի որ դա տեղի ունեցավ, նրանք շարունակում են մնացածը և ամբողջ թաղամաս վերացնում, անունը դնելով, որ կորոնավիրուսն էր պատճառը և կորոնավիրուսից մահացան այսքան մարդ, բայց պատճառը կորոնավիրուսի 3-ն է, այս կինը ցանկանում է, արդեն իր մահը մոտենում է կառավարությունը երկրի հանձնել թորին, բայց նա չի կարող իր կատարած սխալներով հանձնել, 6 միլիարդ ոչխարներից նա պետք է զտի, մոտավորապես կեսին ոչնչացնի աշխարհով մեկ։ Դա է պատճառը, և այս հիմարը իբր ինքն է այդ վակցինայի տերը և այդ չիպի, և այդ չիպը օգտակար է մարդկանց, որից հետո, եթե մարդկությունը արդեն կլինի 3 միլիարդ, միգուցե ավելի քիչ, միգուցե մի փոքր ավելի շատ, ինչ կկատարեն նրանք, արդեն ցանկացածի ձեռքում կտեղադրեն այդ չիպերը, և բոլոր աշխարհի ոչխարները կլինեն արդեն հաշվառված, այսինքն ձեր տերը, ձեր աստված Քրիստոսը սա հենց ինքն է, որը ցանկացածիդ արդեն գիտի, որդ որտեղ եք, ինչ է կատարում, և միևնույն ժամանակ կա 5G, այլևս ոչ ոստիկան է հարկավոր, ոչ ոչինչ։ Բայց այժմ
դիտարկենք այս ամենը եւ ավելի հակերջ կարողանանք հասկանալ նաեւ թե ինչ է կատարում մարդկության կեսի ոչնչացում բայց ում միջոցով նրանք իրենք իրենց միջոցով ոչինչ չեն կատարելու այդ ամենը կատարելու են ձեր երկրների կառավարությունները որոնք լրտեսներ են ցանկացած երկրում եւ հրահանգներ են ստանում Անգլիայից տարբեր ճանապարներով եւ միևնույն ժամանակ տվյալ երկրի ոստիկանները եւ ռազմական գործիչները որոնք կստիպեն ժողովրդին այստեղից այնտեղ մի մասին հենց իրենք ոչնչացնեն իբր այդ մարդիկ արդեն հիվանդացել են կորոնավիրուսով եւ վերջում օրինակի համար 4 միլիարդ մարդ է մնացել արդեն քանի որ ոստիկանները եւ ռազմական կազմակերպությունները նրանք նույնպես մասնակցել են մահացած կորոնավիրուսովին իբր թաղումներով նրանց կոչնչացնեն իբր նրանք էլ են վարակված եւ ձեր երկրի ոստիկաններն ու ռազմական այդ բոլոր կառույցները կոչնչանան կմնան միայն ոչխարները այդ չիպերով եւ ավելի կառավարելի կլինի այս կնոջ թորի կողմից որը ինքը հանդիսանում է երկիր մոլորակի Տերը, Աստված, Ալլահ եւ ամեն ինչ։ Եվ եթե դուք սրանց համարում եք այս բոլորին եւ մնացած թեկուզ ձեր երկրների ղեկավարներին իբր նրանք անկախ կամ ձեր երկրի մասին են մտածում, այս բոլորը նրանք անգլիական լրտեսներ են։ Քլինտոնը ինքը հենց լինելով Անգլիացի նա չի կարող չծառայել անգլիական կառավարությանը եւ ինքը ինչ Անգլիայից ստացավ այդ ամենը պետք է կատարի։ Մերկելի գերմանական հետախոսությունը գտա որ ամերիկացիք լսում են եւ այդպիսով լարվեց։ Ոչ թե լսում են, նրանք իրենց լրտեսի կատարածները հսկում են թե ինչն է կատարում, ինչը ոչ։ Եվ անգլիական թագուհին գալով Գերմանիա Մերկելին տվեց նաև վերջին հրահանգները, թե կորոնավիրուսից եւ Գերմանիայում եւ մոտակա եվրոպական երկրներում ինչպես ոչնչացնել մարդկությունը, ինչպես Հիտլերին կատարել էին ամերիկացիք։ Եթե մենք վերցնում ենք Պուտինին, ապա Ելցինին, Գորբաչովին, Ելցինին արագ վերացրեցին Գորբաչովին մեկուսացնելով Գերմանիայում Ելցինին իբր արկաոլիկ եւ ոչնչացնելով, որին ունենալով տարբեր բժիշկներ կարող էին ցանկացած պայի սկել եւ Ելցինը չէր մահանա, պետք էր Գերմանիայից բերված արդեն պատրաստված իրենց մարդում տեղադրեին, որը երկիրը քանդեր, ավիրեր եւ այդ բոլոր турքերը ուղարկեր Անգլիա։ Պուտինը մոտավորապես գողացել է 1 տրիլիոնից ավել գումար Ռուսաստանից, որը ոչ թե իր գրպանում է, այլ ուղարկել է իր տերերին Անգլիա, ինչպես նաև ռուսական իբր մի քանի միլիարդ հատերեր փախան Անգլիա։ Եվ այսպես, եթե դիտարկում ենք այս մարդու կինը, ինքը հենց հանդիսանում է անգլիական լրտես, եւ այս երիտասարդին կինը լինելով ավելի տարեց վերցրեց նրա համար, որպեսզի պատրաստեին եւ այսօր այս դժվար պայմաններում նա լիներ Ֆրանսիայի ղեկավարը։ Եվ այսպես եթե բոլորին չասեմ դիտարկեք, Չինաստանը իբր Անգլիայի թագուհին հանձնեց Հոնկոնգը, բայց Հոնկոնգում չինական գումարներից 7 միլիարդ ամեն օր անհետանում է, այսինքն Չինաստանը վճարում է Անգլիային իր վարկերը։ Եթե մենք վերցնում ենք Ճապոնիան, վերջինը ասեմ սրան եւ վերջացնենք, վերցնում ենք Ճապոնիան, ապա երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ, երբ որ Գերմանիան հանձնվել էր, Ճապոնիան չէր հանձնվում, պայքարում էր մինչև վերջ, քանի որ սամուրայները մինչև մահ պետք է պայքարեին, Ցեսարը ճապոնական խնդրեց Անգլիային եւ Հերոսիմա Նագասակիի վրա գցելով բոմբերը դրանով Ցեսարը կարողացավ լրացնել սամուրայներին եւ Ճապոնիան նույնպես կապիտուլյացիա ենթարկվեց։
Այս մարդը կարող է հյուսիսային իր բարեկամներին օգնել, բայց քանի որ ինքը նույնպես հանդիսանում է լրտես, նա չի օգնում։ Եվրոպապարլամենտի շեֆը ով է անգլիական լրտես, ով է այս անձնավորությունը, որը լոպազ-լոպազ ցանկացած բայի խոսում է, անգլոհպատակ, որը նին մեթոդներով է կատարել տվյալ տեղանքում Թուրքիա կոչող հայկական այդ տարածությունում և մոտակա բոլոր մուսուլմանական և Հայաստանում և եվրոպական երկրներում ոչնչացումը Անգլիայի հրահանգով և հանդիսանում է անգլիական ենիչեր։ Եվ այսպես, եթե բոլորին դուք դիտարկեք Բրազիլիա և այլն բոլոր երկրներին, ապա կտեսնեք, որ սրանք բոլորը ծաղրացուներ են այս կնոջ ձեռքին և կատարում են նրա հրահանգները։ Իսկ եթե դուք ցանկանում եք իրոք աշխարհում գտնել հերոսներ, ապա հերոսները սրանք են, այն ամերիկյան պրեզիդենտները, որոնց ոչնչացրեցին, քանի որ նրանք դեմ էին անգլիական կառավարությանը, և ամենամեծ հերոսը այս կինն է համաշխարհային հերոսների մեջ, ամենամեծ հերոսը այս կինն է, որը իր կեսուրին դեմ կանգնեց, ունենալով երկու անչափահաս երեխաներ, թե աշխարհի հետ ինչ ես կատարում, որը անթույլատրելի է։ Ուրիշ հերոսներ դուք մեկ փնտրի, սրանք բոլորը սրիկաներ են և սրանք բոլորը կատարածուներ են։ Այժմ անցնենք մեր հիմնական թեմային, մարդը երկիր մոլորակում։ Երկիր մոլորակում մարդկությունը 3 միլիոն տարի է, 33 անգամ իշխել են հայերը, ամեն 78-83 հազար տարին մեկ, քանի որ մագնիսական դաշտի և այլ փոփոխություններ, որը եթե ասեմ չեք էլ հասկանա, կատարվելու ժամանակ, երկիրը կատարել է ինչպես դաշնամուրային այն մայատնիկը, այդպիսի տատանողական շարժում, և մայր ցամաքները սկսել են տեղաշարժվել որոշ շապով, և մարդկությունը վերացել է, այն մարդիկ և կենդանիները, որոնք մնացել են, մարդկանց մասին է հիմնականում խոսքը, կորցրել են իրենց հիշողությունը և նորից սկսվել է մարդկության զարգացումը։ Այժմ 52,000 տարի է, որից մեծ մասը հսկել են վերջին անգամ հայերը, որից հետո անգլիացիք գողացան երկիր մոլորակի հսկումը։ Հայերը ոչ թե հսկել են ոչնչացնելով կամ ստրկատիրական կարգեր կամ ֆյոդալական և այլն, նրանք ամեն երկրի հսկել են դրա համար, որ այս երկրում բուսականությունը այսպիսին է, մարդիկ պետք է վարեն այսքան հողեր, պետք է լինի բնակչությունը այսքան, կենդանական աշխարհին պետք է տրվի այսքան տոկոսային հարաբերությամբ տարածություն, և դուք կարող եք այսպես զարգանալ, օգնել ազգերին և ցեղերին, իսկ անգլիացիք հենց սկզբից կատարեցին մարդկության մեջ հենց առաջին պատերազմներն ու ոչնչացումը։ Ինչու 33-րդի վերջն է և Անգլիան է հսկում և կործանում աշխարհը։ 33-ը ինչ է նշանակում։ Այո, 33 անգամ հայերը հսկել են և 33-րդի մի քանի տասնյակ հազար, 37,000 տարի հետո անգլիացիք գողացան և 15,000 տարուց ավելի նրանք են հսկում երկիր մոլորակը, բայց 33-ը ինչ է նշանակում։ Հենց սրանով նրանք Քրիստոսին, անգլիական թագավորի և հրեա այդ կույսից ունեցած երեխային անվանեցին Աստծո որդի, բայց ոչ Աստված, և նրան 33 տարեկանում ոչնչացրեցին, անունը դնելով, քանի որ 33-րդ անգամ իրենք են հսկում աշխարհին։ Անգլիան ամենից շատ ոսկե է կուտակում, ոսկե է կուտակել նաև հայերը, բայց ինչ է նշանակում ոսկու կուտակում։ Արքայից արքայի ադամանդե տաճար, դա հենց Արարատ ապավումն է, Արարատ լեռն է, այնտեղ է գտնվել հայ ամենաբարձր գիտնականը, արքայից արքան, որը ունեցել է 5 արքաներ, որոնք 12 արդեն աստվածներ, իսկ աստվածները
տարբեր ժամային գոտիներում, այդ մասին հետագայում կխոսենք։ Եվ ինչու են հայերը կուտակել ոսկի, նրանք ոսկի կուտակել են ոսկուց, ադամանդից, արծաթից եւ Հայաստանում գտնվող մի քանի ապարներից, ստեղծել են նոյի տապանի նման, ոչ թե տապան գունդ, գցել օվկիանոս, հասկանալով, որ օրինակ մագնիսական դաշտը այժմ կփոփոխվի եւ կսկսեն տեղաշարժվել, եւ նրանք իրենց հիշողությունը չեն կորցրել, որից հետո նորից երկիրը ղեկավարել են բարի ձևով։ Անգլիացիք կատարում են պատմության կոպիտ կեղծումներ։ Օրինակի համար միայն մեկ կոպիտ կեղծման մասին կասեմ։ Նրանք ասում են, որ արաբական թվերը ստեղծել են արաբները։ Արաբները գրում են աչից ձախ, մենք գրում ենք ձախից աչ, բայց այդ արաբական թվերը հարմար է գրել աչից ձախից աչ, ոչ թե աչից ձախ։ Դա արայի թերակղզու հայկական թվերն են, քանի որ հայերն են եղել առաջի աստղագետներ, հաշվարկներ կատարել եւ տարբեր տիպի հաշվարկներ, եւ հենց այս թվերը դրանք հայկական թվեր են։ Իսկ արաբական թիվ, եթե նրանք ասեին, սրանք ռոմեական կամ հունական թվեր են, կընդունեի այս ասածը, բայց քանի որ արաբները գրում են ձախից, աչից ձախ, այս թվերը չեն կարող արաբական լինել։ Եվ միշտ կեղծիկ կատարողը մի տեղ վրիպում է, եւ Անգլիան ցանկացած կեղծիկ կատարելուց ոչ թե մի տեղ մի քանի անգամ վրիպում է։ Հենց սա է անգլացիների սխալը, որ ճշմարտությունը չեն ընդունել եւ փորձել են ամբողջ աշխարհին հիմարի տեղ դնել իրենք իրենց հիմար լինելով։ 15,000 տարուց ավելի պատերազմ, մահ եւ անորոշություն, ահա սա է երկիր մոլորակի ճակատագիրը, բայց կարող էր ցանկացած մարդ, ցանկացած ընտանիք, ցանկացած ազգուցեղ լինեին երջանիկ։ Ժամանակն է իմանաս հյուսիսային եղբայրներիդ մասին, նաև մյուս եղբայրներիդ մասին, հայաց կարող ես իմանալ, բայց ժամանակն է իմանաս հյուսիսային եղբայրներիդ մասին։ Իսկական հայկական տերիտորիան մոտավորապես, որը գծել եմ, այսպիսին է եղել։ Սա է եղել երկիր մոլորակի խաչմերուկը։ Այստեղից նրանք չէին կարող թափանցել Աֆրիկա, քանի որ հսկվում էր ամբողջ Աֆրիկան, արայի թերակղզով հայերը հսկում էին, որպեսզի այս մասից նաև չկարողանան այսպես թեգուս այսպես ներխուժել եւ այսպես գալ եւ այլն։ Իսկ հյուսիսից նույնպես հսկվում էր, ինչպես էր հսկվում։ Եվ Արարատ լեռից մեծ գագաթը, որը որ կա հենց Արարատ, դա արքայից արքայի տաճարն է, այն հեռացվել է վաղուց, ոսկեզոծ ադամանդե տաճարը վաղուց հեռացվեց այնտեղից եւ գտնվում է այժմ երկրագնդի այլ վայրում։ Նորից կա արքայից արքայի ադամանդե տաճարը, բայց ոչ Արարատ լեռում։ Եվ ովքեր են մեր հյուսիսային բարեկամները եւ ինչ է կատարում։ Վերջին անգամ անգլիական լրտեսներ Լենինը եւ Ստալինը կատարեցին վերջնական հայկական, կարելի ասել ինչպես մարզերի ոչնչացումը, տեղահանումը, անարգումը եւ նույնիսկ տեղափոխությունը։ Եթե մենք դիտարկում ենք Տիգրան Մեծին, ապա նրա թագի այս գագաթին բազմաթիվ երանկյունիներ են եւ գնդեր, բայց իսկական հայ արքայից արքան, Տիգրան Մեծը թակավոր է, ոչ թե արքա, արքայից արքան կրել է 5 մայր ցամաքներն են եղել այստեղ, 5 գագաթներ, եւ նա ավելի կարճ է եղել եւ ավելի երկար են եղել երանկյունիները, իսկ Տիգրան Մեծը նա թակավոր է։ Սրանց հետ ինքը կապ չունի, բայց անգլիական լրտեսներ Լենինը եւ Ստալինը կատարեցին հայկական նահանգների ոչնչացում։ Եթե մենք դիտարկում ենք Չեչնյան, ապա Ստալինը չեչեններին ստիպում էր գնալ Ալտայսկի կրայ եւ այնտեղ ապրել, ինչի համար, քանի որ վերջին հայկական
Ցեղախմբերը, որոնք մնացել էին, նա փորձում էր վերջնականապես տեղահանել, որպեսզի այս ժամանակներում այլևս հնարավոր չլիներ պարզել, թե նրանք որտեղ են բնակվել և ինչ են իրենցից ներկայացնում։ Եվ դրանից հետո Ելցին, Պուտին նույնպես չեչնային ոչնչացնում էին։ Դա պատահականություն չէ, ինչպես Ստալինը առաջարկում էր հայերին նույնպես Ալտայսկի կրայում, որտեղ ցանկանում են միայն դա հանձնեն իբր վրացիների։ Անգլիայի հրամանով մեզ հայկական բոլոր նահանգներին փորձում են տեղահանել, ոչնչացնել, ինչպես Սիրիա, ինչպես Իրաք, այժմ Իրան եւ այլն, եւ ոչնչացնում են այդ բարբարոսները ոչ թե մարդկանց, ոչ թե ստիպում նրանց ենթարկվել իրենց, այլ բոլոր ճարտարապետական կառույցները, քանի որ նրա տակ թաքնված է հայկական բոլոր գաղտնիքները եւ որը կապացուցի, թե ով է եղել աշխարի տիրակալը, ինչ են կատարել բացի բարությունից, իսկ անգլիացիք ինչ են կատարում։ Եվ եթե մենք դիտարկում ենք Չեչնիա, Չեչնիա ընդհանրապես ինչ է նշանակում։ Հին ժամանակներում, 15,000-ից ավելի տարի առաջ, այս հայկական տարածությունը կոչվել է Հյուսիսային Աստղ։ Եվ նրանք, եթե մենք դիտարկում ենք երկրագունդը, նրանք այստեղից հսկել են, որպեսի եվրոպական ցեղախմբերը չկարողանան շարժվել Ասիա, ասիացիկ Եվրոպա, եւ որպեսի չկարողանան նույնպես հասկանալ Ամերիկա մայր ցամաքը, ինչի համար, որովհետեւ մարդկությունը ագահ է, կարող էին պատերազմել, ինչպես Անգլիան կարողացավ, այդպիսով ոչնչացնել մարդը մարդու միջից։ Եվ մեր հյուսիսային աստղ հայկական նահանգը, այսինքն չեչենները, հսկելով այդ ամենը, հանդիպում են նաև Ուրալ լեռին, հասկանում, որ այնտեղ գտնվում է մետաղներ, հայերը մինչ այդ մետաղները տեղափոխում էին Չինաստանից Երկաթը եւ այն օգտագործում, դեռ 52,000 տարի Երկաթը միշտ օգտագործվել է, քանի որ հայերը իրենց հիշողությունը չեն կորցրել, հասկացել են, որ մետաղը, որ նյութը ինչ նշանակություն ունի։ Եվ նրանք վերադառնալով ասացին, չէ, չին, այսինքն ոչ չինական մետաղներին, դրա համար նրանք կոչվեցին չէ չին, բայց հետագայում փոխեցին անունը Չեչնիա, Չեչեն։ Նրանք հյուսիսային աստղերն են, որոնք կոչվեցին չէ չին, այսինքն ոչ չինական Երկաթին բերում են հյուսիսից, և հետո ձևափոխվեց այսպես։ Նրանց նաև ստիպեցին, որպեսզի ընդունեն մուսուլմանություն, որպեսզի նրանք դառնան բարեկամներ թուրքերի և այլ մուսուլմանական ցեղախմբերի, որպեսզի հայը պայքարի հայի դեմ։ Եթե մենք նայում ենք նրանց կեցվածքը, նրանց ընտանեկան հարաբերությունները, տեսնում ենք, որ ոչնչով չի տարբերվում հայերից, միայն ձևափոխվել են որոշ չափով։ Չեչենների 30-35% են կարողացել ոչնչացնել, այսինքն այլ ցեղախմբերի հետ սեռական կապեր, և նրանք զտայրյուն հայից որոշ չափով ձևափոխվել են, նույնը կատարվել է Օսեցիայի հետ, Օսերը։ Օսերը դրանք եղել են այն հայկական նահանգը Հոս։ Հոս այսինքն նշանակում է ցանկացած պահի նրանք և չեչեններին, և այլոց, հետագայում կխոսենք, կարողացել են հասնել օգնության։ Եթե օրինակ այս մասից, այս ցեղախմբերը կամ այս մասից մեծ քանակության են եկել, Չեչենները այն անմիջապես հայտնելով, Հոսերը հասել են, այսինքն Հոս են, նրանք միշտ այստեղ են, և ոչնչացել են, որպեսի չկարողանան մեկը մեկին իշխել, երկիր մոլորակում լինի հանդարտ հանգիստ կյանք։ Իսկ Հոսերին նույնպես փոխեցին և անվանեցին Օս, Օսեթիա, և
Նույնպես բաժանեցին երկու մասի, ինչպես Հայաստանը, ինչպես Չեչեններին են ոչնչացնում եւ նվաստացել հյուսիսային եւ հարավային եւ նրանց միջև պատերազմներ։ Ինչի համար եմ այս ամենը խոսում, հետագայում կասեմ։ Երրորդը դա Դաղստանցիք է։ Դաղ ինչ է նշանակում։ Այսինքն, եթե կատարվել է որևէ մի սրիկայություն ամբողջ հայկական տարածությունում, բերել են եւ հենց այստեղ են ոչնչացրել։ Այստեղ են ոչնչացել, բացատրելով, ապացուցելով ամեն ինչ։ Եվ նրանք կարողացել են այս արդեն արևելյան սահմաններին կարողացել են հսկել, որպեսզի ծովից այս կողմ չկարողանան գալ։ Եթե չեն կարողացել, հայկական մյուս ցեղախումբ Կիրգիզները եւ աղվանները չեն կարողացել պաշտպանել, ապա դաղ, այսինքն նրանք տվել են վերջին հարվածը եւ ոչնչացել են արևելքի ցեղասներին։ Սրանք երեքը միասին հանդիսանում են հայկական մարզեր եւ իրենք ազգությամբ են։ Կրկնում եմ, մինչև 65% մաքուր մնացել են Չեչենները, մոտավորապես 75% մոտ մնացել են օսերը, ամենից քիչ հայկական արմատներով մնացել են Դաղստանցիք, բայց նրանք բոլորը հայկական նահանգներ են եւ նրանք բոլորը հայեր են, նրանք մեր եղբայրներն են։ Եթե մենք խոսում ենք Վրաստանի մասին, ապա վրացիներին նույնպես ստիպեցին դառնալ մուսուլման, հետո նորից քրիստոնե։ Իսկ վրացիք ովքեր են։ Վրացիք, դրանք 30%-անոց հայեր են, ոչ ավելին։ Նրանք ավելին չեն կարող լինել, քանի որ անգլիացիք այստեղով սեպ խրելով մեր հյուսիսային, այս մասով սեպ խրելով մեր հյուսիսային եւ հայկական մեծ հայքի հետ, նրանք կարողացան բերել հույներին եւ հույները միասերվելով հայերի եւ այլ ցեղախմբերի հետ ստեղծվեց վրացի իբր ազգ։ Բայց վրացին դա հույների հայերի եւ մոտակա նույնիսկ չեչեններ, ոսեր եւ այլն հայկական խառնուրդները, բայց նրանք նույնպես մեզ հետ ունեն առնակցական կապ։ Եվ վերջինը դա Դաղստանն է, որի մասին արդեն խոսեցի։ Դաղստանը հենց ինքը հսկել է Կասպից ծովը, ամբողջությամբ Կասպից ծովը։ Եթե աղվանցիկ կամ Կիրգիզները չեն կարողացել պաշտպանել մեր երկիրը, այսինքն ներ են խուժել հասկանալու ինչ է կատարվում կամ ոչնչացնելու եւ այլն, նրանք անմիջապես հետ են շպրտել։ Իսկ եթե չեն կարողացել հետ շպրտել, անցել են արդեն այստեղ, Դաղստանցի կատարել են վերջնական ոչնչացում։ Այս ֆիլմը ստեղծելու եւ ասելու իմաստը ինչ է կատարում։ Այս ֆիլմով չեմ ասում, որ որպեսի դուք ներկայանաք այս 5-4 եւ ավելի ազգերին, նաեւ հարավային արևելյան խոսվի այլ ֆիլմերում եւ ասեք, որ դուք հայ եք, դուք ունեք մեզ հետ առնակցական կապ եւ այլն։ Ոչ դրա համար։ Մեր այս երկու հյուսիսային, հարավային օսերին եւ չեչեններին, նրանք մուսուլմանություն, նույնը նաեւ դաղստանցիներին եւ վրացիներին այլ ազգերի հետ սեռական կապերի միջոցով, նրանք դարձել են հավատքով ուրիշ հավատքի եւ նրանք կորցրել են հայկական արմատների մեծ մասը։ Ես դա նրա համար չեմ ասում, որպեսի նրանց ասեք, ապացուցեք, որ նրանք իրոք աշխարհի ամենահզոր եւ ամենաաշխարհակալ եւ խելացի ազգի զավակներին հանդիսանում, ոչ դրա համար։ Ցավալի նաեւ, որ մեր այս երկու եւ դաղստանցի այս երեք հյուսիսային մարզերին մուսուլման դարձնելով կտրել են հայկական իրական արմատից նաև այս ձևով։
Քրիստոնեություն ընդունելով Հայաստանում Անգլիայի նպատակն էր, որպեսզի հայերը երրորդ պորտից հետո կարողանան ամուսնանալ, խելքը կորցնեն, բայց հայերը մինչ օրս, մինչև 7-րդ պորտը պահպանում են այդ ավանդույթը եւ 7-րդ պորտից հետո է հնարավոր, որպեսզի ուղեղը մարդը զարգանա եւ լինի ավելի զարգացած, ավելի խելացի մարդ։ Բայց մեր մուսուլման հայկական մարզերին արդեն նրանք մուսուլման դարձնելով, նրանք խելքի տեսակետից գիտության եւ այլ բնագավառներում կորցրեցին, միայն մնաց նրանց ֆիզիկական ուժը։ Այս ֆիլմի նպատակը միակն է, որպեսզի այժմ լինելու է նաեւ մեծ պատերազմ, թուրք հայկական, հնարավոր է դա, բայց հիմնականում ադրբեջան հայկական պատերազմ։ Եթե այս հայկական ցեղախմբերից մարդիկ գերիկը վերցնեն, իմ առաջարկն է համբուրել նրանց ճակատը, ասել, որ դու հայ ես, դրա համար չեմ ոչնչացնում քեզ, քեզ դարձրել են մուսուլման, քեզ դարձրել են հայը հային դուշման, հեռացիր, այլևս չգաս մեր ճանապարհին կանգնել, քանի որ դու մեր հյուսիսային եղբայրն ես։ Իրական մեծ Հայաստանի ժամանակ ամեն մի մարս կատարել է իր մեծագույն եւ հերոսական քայլը, բայց այսօր թշվառ, անվորակ ադրբեջանցուն միանալով դուք ինքներդ կորցնում եք ձեր հայ լինելը, միայն համբուրել նրան ճակատը եւ հետ ուղարկել, նրան չկրակել, վերցնել գերի եւ հետ ուղարկել հայկական հին նահանգները։ Այս է միայն իմ առաջարկը, քանի որ մեզ վաղուց բաժանել են, եւ եթե խոսենք արևելյան, արևմտյան, հարավային մեր հայկական ցեղերի մասին, կտեսնեք, որ ամեն ինչ ճշմարտություն է եւ ամեն ինչ այդպիսին է։ Եվ եթե դուք դիտարկեք չեչենների, ոսերի, դաղստանցիների վարքագիծը, կտեսնեք, որ նույն վարքագիծն է, ինչ որ հայերի վարքագիծն է, արի հպարտ, միայն նրանց մոտ մուսուլմանություն ընդունելով, նրանց մոտ գիտական խելքի կարողությունները փորձեցին մարել անգլիացի, որը որոշ չափով նաև հաջողվեց։ Այսքանը, եւ պատրաստ եղեք պատերազմի, բայց մի սպանեք մեր մոռացված եղբայրներին։